Քոչարյան, այսօր տեղ գյուղ մտել են ադրբեջանցիներ, ըստ ԱԱԾ-ի վնասազերծել են մեկին, ըստ գյուղացիների մյուսն էլ փախել է։ Դուք ինչ կարող եք հավելյալ ինֆորմացիա տալ այս առումով։ Դուք արդեն սխալ սկսեցիք հարցադրումը։ Մեկ հոգի եղել, ինչքան հասկացա պաշտոնական հաղորդակցության մեջ այդպես է նշված։ Գյուղացիները ինչ են տեսել, ինչ են ասում, դա դեռ ճշտելու խնդիր ունի, բայց փաստում է այն, որ մեկ հոգի զինված ադրբեջանական կողմից փորձ արել սահմանացել և անցել է և մեր կողմից վնասազերծվել է։ Հոդվածները, թե ինչ հոդված են դնում, քրչական կոմիտեն շուտով հայտարարություն կանի, ազգային ատամության ծառայությունը իր հայտարարությունը արդեն արել է և օրվա ընթացքում դուք տեղեկացված կլինեք նաև հոդվածների բովանդակության, ինչի համար այդ հոդվածները դրված, իսկ հաջորդիվ նաև ադրբեջանը, ձեզ ասեմ, քիչ առաջ ես փոխում եի անպասխան կառույցի ղեկավարների հետ, ինձ ասում են, որ Ադրբեջանն էլ չի հերքում, որ մեկ հոգի, այսինքն երկրորդի մասին, ինչ որ դուք փորձեցիք նշել, չկա երկրորդ։ Չնայած ես հարցազրույցի ընթացքում կարող են նաև լինել լրատվամիջոցներ, որոնք սրտնեղեն, որ ես մի քիչ ավելի շատ փակակցեր ձեր առաջ բացեցի, որտեղ իրենք կասեն, պարոն Անդրանիկ Քոչարյանը, պաշտպանության ընտանության հանձնաժողովի նախագահը, չի սպասել քնչական կոմիտեի արձագանքին և ինքը, բայց ես այս անգամ նաև ասեցի, որ ազգային ընտանության ծառայությունը տվել է իր առաջին հաղորդագրությունը և դա պաշտոնական հաղորդագրությունն է։ Ինչպես են հայտնվել մեր տարածքում, պան Քոչարյան, կա թե պարզ է պատճառը, ինչու են ադրբեջանցիները սահմանահատել։ Ես կարող եմ ասել, որ բազմաթիվ հատվածներ կան մեր պաշտպանական բանակցերի միջակայքում, որտեղ կարող են ցանկության դեպքում անցնել, բայց նաև շատ կարևոր է, որ անցնելուց հետո մեր համապատասխան կառույցները նրան վնասազերծել են, այսինքն նկատել են, այսինքն աննկատ հիմա շատ դժվար է մեր բնագծերը անցնել։ Եվ ամեն անգամ մենք այդ բնագծերի կարողությունները ավելացնելով համարյա հնարավորություն չենք թողնելու նման թափանցումները իրենց ցանկությամբ դառնան իրականություն։ Պարոն Քոչարյան, սա դիվերսիայի փորձ է եղել, ինչ եղել, ինչ նպատակ։ Մի քիչ որ սպասեք, պարոն Գրիգորյան, քնչական կոմիտեի հոդվածներից պատճ կդառնա առաջին, հա, հոդվածներից պարտք դառնա, ինչ նպատակով է ինքը անցել մեր բնագծերը։ Ես կարծում եմ, քանի որ զենք է իր վրա, ամեն ինչ կարող ենք այսպես ենթադրաբար ասել, կարող է լինի դիվերսիա, կարող է լինի մոլորված, կարող է լինի հարբած, կարող է լինի իրեն զորամասերում տիրող իրավիճակի արդյունքում ինքը փորձի հայտնվի մեր իշխանության ներքո։ Ես այդ ինֆորմացիան չունեմ, դրա համար ասացի, ճշտեցի նախ, որ միաժամանակ հետո քնչական կոմիտեից կնի հաղորդագրություն։ Եվ պարոն Քոչարյան, ինչ է լինելու նրա հետ, մենք վերադարձնելու ենք Ադրբեջանին։ Հոդվածից է կախված, ինչ հոդված կպարզվի, ինչ հոդված է, ինչ հոդվածով է ինքը մեղադրվում, դրանից հետո բնականաբար ադրբեջանական կողմի հետ մենք ունենք հնարավորություն խոսելու։ Մենք էլ գերիներ ունենք, իրանք էլ ունենք, վերջնաշով եթե նախորդ դեպքում որոշակ վիճահարույց էր, որտեղ նրա սպանության նաև դեպք կար արձանագրված, բայց տեսանք, որ այստեղ նաև գերիների փոխանակման հետ կապված գտնվեց իրավական լուծում։ Ասեմ ցույց, նաև գերիների հետ կապված էլի լուծումներ կան և ադրբեջանական կողմը, եթե չնկատեցիք, 10 օր առաջ համապատասխան իրենց հանձնաժողովը առաջարկով էր դիմել, որ անհետ կորածներ, իրենք էլ մեծ քանակի անհետ կորածներ ունեն, 3890 մարդու մասին է խոսում առաջին պատերազմի, և առաջարկել են, որպեսզի առաջին արցախյան պատերազմի ընթացքում հրամանատարական կազմը համագործակցի և գտնենք այդ տարբերակ, այդ նրանց տեղա հուղարկավորության տեղերի մասին և դա փոխտանք ադրբեջանական կողմը։ Բնականաբար այդ տարածքները, որտեղ մարտական գործողություններ են եղել, գտնվում են իրենց տնօրինման տակ, բայց իրենք ուզում են, որպեսզի նաև աջակցություն ստանան առաջին արցախյան պատերազմի մասնակիցների, նաև հրամանատարների տեղեկատվությունից օգտվելու հնարավորություն, բայց դա հենց են հնարավորությունը տալի, որ պետք է ավելի լայն նայել գերիների, անհետ կորածների, մենք էլ ունենք անհետ կորածներ, գերիներ ունենք, հիմա գերի կա, այս խնդիրը պետք է մեկ ընդհանուր, ես կարծում եմ, պետք է խոսել այդ թեմայի առնոց։ Ծնողի համար կարևոր չի, անհետ կորածը համարում իր զավակը,
թաղված է, թե թաղված չի, մեկ էլ ունենք, Անետ Կորած իշում եք Արմավիրի 70 հոկանոց խումբը, որ այդպես էլ տարածք հանցավ մեր տնօրինման տակ, բայց մինչև հիմա մենք շատ-շատ մեր զինվորական Անետ Կորած հայորդիների տեղանքի հետ կապված խնդիր ունենք, նրանք գիտեն, նրանց հրամանատարներն էլ տեղերը գիտեն, որ գերեվարվել են, հետո սպանվել են, կամ մարտական գործողությունների ընթացքում են մահացել, ուզում ասեմ, որ սա պետք է լայն նայել, հիմա Կիրակոսյանի ասասն եմ ասում, որ ինչ է լինելու հետո, հետո պետք է ծառայի նմանատիպ խնդիրների լուծման համար. Պարոն Քոչարյան, այսինքն ստացվում է, որ արդեն նաև տեղ գյուղ անվտանգ չէ բնակիչների համար, եթե ադրբեջանցիները տարբերակում են Հայաստանի տարածքում. Եթե նայենք բանին, հա, մեր ընդդիմադիր դաշտի խոսույթին, Երևանն էլ անվտանգ չի, ոչ մի տեղ անվտանգ չի. Եվ ընդհանրապես այսօր տիեզերքից շատ բաներ է կառավարվում, ոչ մի միլիմետր երկրագնդի վրա անվտանգ տեղ չկա. Հրթիռները կարող վերևից կան, կողքից կան, հետևից կան, այստեղ վտանգները չեզոքացնելու, հա, բնագեծերի հետ կապված մեր խնդիրները մենք լուծում ենք, որովհետև ինչքան ես ասում եմ, որ ինժեներական աշխատանքները արված են, ձեզանից մի քանիսն էլ հասած տեսել են այդ աշխատանքները, մեր հարավային հատվածներից, հիմա կգնանք հյուսային հատվածներ, դրանք սովորական բնագեծեր չեն, դրանք իմ բառապաշարով, երբ որ ես ինչեցրել եմ, ոնց եմ դա տեսնում, ես ասել եմ, դրանք նման են ավելի շատ ամրոցների. Եվ ամրոցներն են, որ պետք է մեր զինվորի կյանքը դարձնեն ավելի պաշտպանված։ Շնորհակալություն։